Ռիցար Միչեյներ, այսինքն արքայազնի սրերը։ Ինչի մասին էր խոսում։ Անգամ ես ժամով եմ կանխատեսել, թե երբ են հայտնաբերելու այս աղջնակի, 13 տարեկան աղջնակի մարմինը։ Այսինքն, մեկին, որ մենք գումարում ենք երկու, անում է երեքի կողմերը։ Ներկա պահին 14 անց 44 րոպե է։ Այ այսպես ճշգրիտ պետք է իսկական մասնագետները, ովքեր ունեն իմ նման պրոֆեսիոնալ, կարելի է ասել, այսպիսի շնորհ, իրենք պետք է անգամ ժամին կարողանան տիրապետել։ Ներկա պահին 14-ն անց է 45 րոպե, ուշադիր լսեք, այսինքն անգամ 3-ը դեռ չկա։ Ես անգամ ժամն եմ, որովհետև այո, 3 թիվը այստեղ կապ ուներ։ Այ սենց լուռ ես պետք է աշխատեմ և հա, սենց ներկայացնեմ։ Ես հիմա ձեզ քիչ անց ցույց կտամ այդ քարտը, կգումարենք և ինքներդ կտեսնեք, ինչքան մեծ կապ ունի ներկա պահին ժամը, որ հայտնաբերել են աղջնակին։ Այսպես պետք է անես, որ մոլորեսնես, չկարողանան հասկանան մարդիկ, թե դու ինչ կանխատեսում ես արել անգամ ժամը։ Կա։ Հեռավոր է։ Այդ կանխատեսում, որ իմ հետևորդին էլի поисковый, իսկ իմ անունի այդ վիճն թող ձեր աղջկա ինձ հետ, այնպես ես քեզ։ Երկու անում է երեք։ Հասկացաք, սիրելի հետևորդներ, այսինքն անգամ ժամը 3-ին մինչև սա ջրասուզակներն են, ինչը կապ ունի, անսպասելի, ինչպես ես կանխատեսել էի, օրերը, անգամ ժամը։ 14 անց 47 րոպե է արդեն, 3-ն էլ չկա, և գտել են երկրորդ աղջկան քույրիկին, ինչի համար ես շատ ցավում եմ, շատ-շատ եմ ցավում։ Կստացի, մի հետաքրքիր բան էլ ասեմ, 13 տարեկան ա եղել, 13-ը մահի հետ կապ ունի, մեկին գումարում ենք երեք, էլի մահի հետ կապ ունի, իմպերատորն ա։ Ստեղ կարծում եմ, բոլորին պետք է մտածելու տեղ տա. «Здравствуйте, красный цвет и крест, о котором вы упомянули. Это сотрудники Красного Креста, которые участвовали в поисковой операции». Շնորհակալ եմ տեղեկացնելու համար։ Այո, ես նաև խաչի հետ կապված, պարզվում է, Կարմիր խաչի մասին էր խոսքը։ Սենց կոնկրետ կանխատեսում ոչ մեկ չէր կարող անել, որովհետև կան որոշ, կա մի երևույթ, որը փորձում էր իմ անունը կեղտոտել, բայց